Ռուսական կործանիչը հարձակման է ենթարկվել турք գրոհայինների կողմից։ Մի քանի ժամ առաջ Սիրիայի Իդլիբնահանգում Ռուսաստանի օթաթիե զերական ուժերի կողմից ահաբեկիչների եւ վարձկանների վրա հերթական հարձակումների ընթացքում ռուսական կործանիչը եւս հարձակման է ենթարկվել անհայտ արտադրության զենիթահրթիռային համակարգից։ Ավյաբրոլերատական գործակալության խմբագիրների ձեռքի տակ է հայտնվել միջադեպի պահից լուսանկար։ Դատելով լուսանկարների Զենիթի արթիրային համակարգը չհասցրել հարվածել Թիրախին։ Վերջին մեկ տարվա ընթացքում Սահաբեգիչների կողմից Իդլիբնա հանգիվրա ռուսական ռազմական ինքնաթիռին խփելու առաջին փորձն է։ Ըստ ամենայնի ռուսական ռազմական ինքնաթիռի վրա հարցակումը դեղի է ունեցել օթաթիե զերական ուժերի բազմաթիվ գրոհների հետևանքով զինյալների դիրքերի վրա, որոնց պատճառով շատ լուրջ կորուստներ են ունեցել Ահաբեգիչները։ Այսpaid-ին Սիրիայում Ռուսաստանի Օթաթիե զերական ուժերի հրամանատարության կողմից պաշտոնական մեկնաբանություններ դեռ չկան՝ nyt.aghpiur.slim.am Ռուսական Պատվիրակությունը ժամանել է Բելոռուս բանակցությունների։ Ռուսական պատվիրակությունը ժամանել է Բելոռուս ու Ուկրաինայի հետ բանակցությունների համար ասել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Պատվիրակական կազմում ընդգրկված են Արտակին գործերի նախարարության պաշտպանության նախարարության եւ Ռուսաստանի այլ գերատեսչությունների Այդ թվում նախագահի աշխատակազմի ներկայացուciներ նշել է Պեսկովը։ Ավելի վաղ Զալենսկու գրասենյակի ղեկավարի խորթական Միխայել Պոդոլյակը հայտարարել էր, որ Ուկրաինան չի հրաժարվել բանակցություններից, սակայն կտրականապես մերժում է ռուսական կողմի ցանկացած անընդունելի պայման կամ վերջնագիր։ ԱՄՆ-ն եւ եվ եվրամիության եվ երկրները կողմ են Ռուսաստանի Swift բանկային համակարգից անջատելուն։ Միացյալ Նահանգները եւ Եվրամիության երկրները կողմեն Ռուսաստանի Swift-ից անջատելու նախորդին Եվրահանձնաժողովի ղեկավար Ուրսուլա Ֆոնդերլայն առաջարկել էր YM-ին փորձել քվյարկել ռուսական voirs բանկերի համակարգից անջատելու ինչպես նաեւ Ռուսաստանի կենտրոնական բանկի ակտիվների սառեցման օկտին։ Նրա խոսքով այս առաջարկը համաձայնեցվել է ԱՄՆ, Գերմանիայի, Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, Իտալիայի եւ Կանադայի հետ։ Խանութների դարակներից ներկրվող ապրանքների անհետացում, գների աճ, արժեզրկում, արտերկրում քարտով վճարելու անկարողություն, սրանք ըստ Պաշտոնյայի սպառնում են Ռուսաստանին։ Մենք միասին ծրագրում ենք միջոցներ ձեռնարկել ապահովելու, որ Ռուսաստանը չկարողանա օգտագործել իր կենտրոնական բանկի պահուստները, աջակցելու իր արժույթին եւ դրանով իսկ խաթարելու մեր աջամիջոցների ազդեցությունը հավելել է հանձնաժողովի ղեկավարը։